Այո, հիմա նոր շաքարավազը վերջացավ։ Հա, դորինած եթե չկա։ Գնաճը դրա մասին արդեն խոսալն ավել նորթ է։ Ժամերով, րոպեներով բարձրանում է գնաճը։ Թանկացմանը զուգահեռ նվազագույն պարենային զամբյուղի ապրանքների վաճառքը սահմանափակվում է։ Քաղաքացիներն ալյուր շաքարավազ գնելու համար պետք է բավարարվեն 2-ից 5 կիլոգրամով։ Պատճառն սուպերմարկետների աշխատակիցների խուճապն է։ Սահմանափակ քանակությամբ, որ բոլորն էլ կարողանանք մեր հաճախորդներին ապահովենք։ 2 կիլոգրամ։ Սահմանափակում եղել այն դեպքում, փոքր խանութները գալիս էին մեր շուկովպալը ուզում էին առնել։ Այդպես մեր հաճախորդների համար, որ մենակ մեր հաճախորդներին սպասարկենք, դրա համար եղել այն 5 կիլո միջև 10 կիլո սահմանափակում։ Մրցակցության պաշտպանության հաշտաժողովի նախագահի խոսքով, երբ շաքարավազի գինը հասնի 700 դրամի, կսկսեն վերահսկողություն իրականացնել։ Ոչ, այդ նման բաները չենք վերահսկում։ Մենք վերահսկում ենք միայն այն ապրանքները, որոնք ունեն էական ծավալ։ Ունենք կիլոգրամով շաքարը, որ ունի 700 դրամ, մենք սկսենք այդ։ Մենք ամեն ապրանքի գին գիտենք ինչքան է, եւ այդ որ գնում են մի հատ ապրանք, մի հատ հատուկ տեսակի շաքար կամ հատուկ փաթեթավորվածություն կամ հատուկ խանութում, դա չի նշանակում երկրում շաքարի գինը 700 դրամ է։ Ըստ Գևորգյանի, Ռուսաստանի հետ հարաբերությունների շնորհիվ որոշ ապրանքներ պահում են կայուն գինը կամ քիչ են թանկացել։ Այո, պարենի գները թանկանում են, ձեթի գները թանկանալու են, ամբողջ աշխարհում թանկանում են։ Հայաստանի Հանրապետությունը ի տարբերություն շատ ու այլ շատ երկրներ շատ ավելի էժան է գինը։ Խուճապի չմատնվելու եւ անհարկի գնում չկատարելու պետության հորդորը վերաբերում է ոչ միայն առաջին անհրաժեշտության ստանդամթերքին, այլև վարելիքին։ Օրինակ, դիզվարելիքի 2 ամսվա պաշար կա, գինն էլ առնվազն այս ընթացքի համար կմնա անփոփոխ։ Սարգիս Խաչատրյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։